Արտաշիր խոշորացված համայնքում շինարարական երուզերը մեծ թափով շարունակվում են 2022-ի սուբվենցիաներով նախատեսված աշխատանքները։ 20 սուբվենցիոն ծրագրի իրականացման համար ներդրվել էր 1 միլիարդ 238 միլիոն դրամ։ Համայնքներում աշխատանքները ընդգրկում են գրեթե բոլոր ոլորտները, եւ մանկապարտեզները, եւ սպորտդպրոցները, եւ մշակույթի տները վերանորոգման տեսքով ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներն իրականացում։ Ջրահեռացման կողմերի կազմակերպման գործընթացները իրականացում սուբվենցիոն ծրագրով։ Տաշիր համայնքի Սառչապետ բնակավայրի 15 տարուց ավելի չգործող մշակույթի տունն ամբողջությամբ հիմնանորոգվել է սուբվենցիոն միջոցներով։ Այստեղ շուտով կգործեն պարի և սպորտային խմբակներ, կանցկացվեն մշակութային տարբեր միջոցառումներ։ Մշակույթի տուն որպես ծառայել է համայնքին, կարիքը շատ մեծ է եղել են առաջարկներ համերգային, համերգներ, կինոթատրոններ տարբեր որ վատ վիճակում եղը չենք կարացե տրամադրենք, որ բնակիշներ օգտվեն։ Սարչապետ Սարատովկա Նորաշեն բնակավայրերում նորոգվել են ներհամայնքային ճանապարհներ, մեծավանում բացի փողոցից բարեկարգվել եւ կանաչապատվել է զբոսայգին, կահավորվել է խաղահրապարակը, պարասպապատվել է մարզադահլիճի տարածքը, ձեռք է բերվել գույք, կայանատեղի է կառուցվել ներհամայնքային տեխնիկայի համար, մի շարք փողոցներում արդիականացվել է լուսավորության համակարգը։ Բնակավայրերում շուտով կմեկնարկեն այս տարվա սուբվենցիոն ծրագրերով նախատեսված շինաշխատանքները։ 23 թվականի համար նախատեսվել է 5 ծրագիր, արդեն հաստատվել է հավանության արժանացել կառավարության կողմից շուրջ 830 միլիոն դրամ արժողությամբ։ Մարզպետը գոհ է կատարված աշխատանքներից, ասում է հետևողական են լինելու, որ դրանք ավարտվեն սահմանված ժամկետում։ Շատ որակով են արվում, կան որոշակի թերություններ, դրանք ընթացքում վերացվում են, եւ նաեւ ուզում եմ նշեմ, շատ կարեւոր հաստ, որ աշխատանքները իրականացվում են գյուղի բնակիչների կողմից։ Սուբվենցիոն ծրագրերին զուգահեռ Տաշիր համայնքում շինաշխատանքներ են իրականացվում նաև պետբյուջեի միջոցներով։ Արդեն մեկնարկել է Տաշիրի բժշկական կենտրոնի շինարարությունը, ծրագրի արժեքը 1 միլիարդ 698 միլիոն դրամ է։ Աշխատանքները դեռ ընթացքի մեջ են։ Հույսով ենք առաջկա ըստ նախատեսվածի ավարտին կհասցվի եւ այդ առումով էլ մարդիկ չեն գնա մարզ կենտրոն կամ Երևան, այսինքն իրենց բուժումը կստանան Տաշիրում։ 23 մահճակալ ունեցող հիվանդանոց է, որից 3-ը ռեանիմացիոն բաժանմունքն է։ Կունենանք ծննդատուն, վիրաբուժություն, թերապիա, մանկական, երկու պոլիկլինիկաները իրար հետ են լինելու։ Կառուցվող եռահարկ շենքի ընդհանուր մակերեսը 5400 քառակուսի մետր է, շինաշխատանքները կավարտվեն 2024 թվականի նոեմբերին։ Մեդովկա բնակավայրի դպրոցականներն էլ ուսումնական տարին կսկսեն ժամանակակից պահանջներին համապատասխանող նոր դպրոցում։ Պետբյուջեի ֆինանսավորմամբ բնակավայրում կառուցվում է 125 երեխայի համար նախատեսված մոդուլային դպրոց։ Նման դպրոց է կառուցվում նաև Հակվի բնակավայրում։ Ունի համակարգիչների սենյակ, ընթերցասրահ, սպորտային ներսի և դրսի հատված, կլուբ, 12 հացենյակներ, ուսուցանոց։ Համայնքում արդեն պատրաստում են 2024 թվականի սուբվենցիոն հայտերը, նախատեսում են հաջորդ տարի մոտ 2.5 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր իրականացնել։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։